Հələ մի րոպե էլի, Գառ ջան։ Այդ գյուղացիք քեզ ոնց բացատրին։ Դե ասեցին, որ առավոտ հենց լույսը բացվում է, այս Բիձենի իջնում գնում է մինչև ձորի վերջը, ու դե մինչև մութ նստում է։ Հաստատ ամենամեծն է էսի։ Ոնց, արխիվից եմ ճշտել, 126 տարեկան։ Մի հոգի կա Գորիսում 125, մի հատ է Վարդենիսում 110 տարեկան։ Էսի ամենամեծն է, 126 տարեկան։ Դե լավ է, շատ լավ է։ Դե կես սենց իջնենք, կարող անդե մի տեղ նստած լինի արդեն։ Գալու մի վայրկյան։ Հլնա ինչի։ Հա, ոնց որ։ Կամերա պատրաստ է։ Հա։ Արի։ Բարև, պապի ջան։ Ասում եմ, բարև, պապի։ Աղա ջան, չես գոռում։ Հասկացա, որ եկել ես։ Բարով ես եկել։ Ասա, ինչ ես ուզում։ Պապի ջան, մենք հեռուստատեսությունից ենք, ռեպորտաժ ենք նկարում Հայաստանի ամենատարեց մարդու մասին։ Տվյալներով դա դու ես։ Հիմա մենք ուզում ենք, պապի ջան, որ դու մեզ պատմես քո կյանքի ընթացքում քո հետ կատարված ամենահետաքրքիր պատմությունը։ Կա ձեզ դեպք, պատմեմ։ Հա, պապի ջան, դու մի հատ պատմի, մենք լսենք, որ դուրներս եկավ, արդեն կնկարենք։ Ուրեմն մի օր այս ընկերոջս կնիկը անտառում կորել էր։ Ամբողջ գյուղի տղամարդկանցով հավաքվեցին, 5 եշիկ արախ վերցրեցի ու գնացինք անտառ ման գալու։ 3 օր, 3 գիշեր ման եկանք, վերջը գտանք այդ ընկերոջս կնոջը, ուրախացանք, այդ 5 եշիկ արախը խմեցինք, ամբողջ գյուղի տղամարդկանցով այդ ընկերոջս կնոջը մի հատ էլ այն բանից արեցինք, ուրախ զվարթ եկանք գյուղ, էդ ա հետաքրքիր պատմությունը։ Պապի ջան, հետաքրքիր պատմություն ա, բան չունեմ ասելու, բայց մերը հեռուստատեսություն ա, մենք եթեր ենք տալիս, 2-ից 3 միլիոն մարդ ա մեզ նայում, երեխեք, կնանիք, էս քո պատմությունը չեն կարա եթեր տան։ Կարող ա մի ուրիշ հետաքրքիր պատմություն կա, որ քո կյանքում քո հետ կատարվել ա։ Կա, կա, այդպես պատմություն էլ կա։ Ուրեմն մի օր էս մեր գյուղի կովը անտառում կորել էր։ Էլի ամբողջ գյուղի տղամարդկանցով հավաքվեցինք, 5 եշիկ արախ վերցրեցինք ու գնացինք կովին ման գալու։ Այդպես 3 օր, 3 գիշեր էլի ման եկանք, ման եկանք, գտանք այդ կովին։ Ուրախացանք։ 5 եշիկ արախ խմեցինք, ամբողջ գյուղի տղամարդկանցով այդ կովին մի հատ այն բանից արեցինք, ուրախ զվարթ եկանք գյուղ։ Էդ էր երկրորդ հետաքրքիր պատմություն։ Պապի, էս քո հետաքրքիր պատմությունը աչքից եթերի բան չի։ Արի գիտես ինչ անենք, արի թեման լրիվ փոխենք։ Դու մեզ պատմի քո հետ կատարված ամենասարսափելի պատմությունը։ Հա։ Կա մի հատ այդպես սարսափելի պատմություն։ Ուրեմն մի օր ես էի կորել անտառում, ամբողջ գյուղի տղամարդկանց